Western Armenia TV-ի եթերում այսօր գրծուց ենք անվտանգության եւ կոնֆլիկտոլոգիայի եվրոպական ակադեմիայի եւ փաստավավերագրության միջազգային ակադեմիայի նախագահ Հայաստանի հարաբեդությունում ՓՎՄԱ եւ ԵԱԿ-ը իսկական անդամ պատվավոր դոկտոր պրոֆեսոր Հայաստանի հարաբեդություն պատմական հարագիտարանի ղեկինակ եւ գլխավոր խմբագիր Սամվել Հակոբյանի հետ ողջուն բառն ասում եմ։ Շնորհ շնորհակալություն շատ լավ եմ շատ ուրախ եմ որ իսկանքրել եք հավիրել եք այստեղ։ Բարնա գոփիան այսօր ուզում եմ խոսենք Հայաստանի Արցախի Արևմտյան Հայաստանի Մշակութային ժառանգության մասին։ Շատ լավ, դա շատ կարևոր հարց է, ասեմ ես, որովհետև անմիջապես առնչվում է հայ ժողովրդի գոյապահպանման, հայաստանի պետականությանը։ Ոստի այդ առումով մշակութային ժառանգությունը ընդհանրապես շատ կարևոր է, որբիսի մենք կարողանանք աշխարին ներկայանալ որպես պետություն։ Ինչու՞ հանդրում <tun> եմ ասեք կա որևէ ավելի կարևոր փաստաթուղթ աշխարհում քան աշխատային ճարրագության արժեքները որոնք միայն որոնք կարող են ապացուցել որ այդ տարածքում ապրել է այդ ժողովուրդը ինչու որովհետեւ միայն աշխատային ճարրագության արժեքների վրա է գրվում եւ թողնվում արձանագրություն արձանագրային տեղեկություններ այդ ժողովրդի մասին որ այդ ժողովուրդը ապրել է այստեղ այդ առումով ես կսենայ սկսել հենց իմ եւ իմ որդի արտեմ հակոբյանի հեղինակած Հայաստանի Հանրապետություն պատմական 11 հատորանոց հանրագիտարանը կամ ինչպես ասում են Հայաստանի մարզեր հանրագիտարանով եւ որոշ համառոտ տեղեկություններ տալով կանցնենք առաջ որըսի հասկանանք ինչի ինչոց է սա այդ գիրքն է Հայաստանի Հանրապետություն պատմական հանրագիտարանը որտեղ ընդգրկված են Հայաստանի բոլոր բնակավայրերը, 1003 բնակավայրերը, որոնք այժմ կան։ Ուրեմն ոչ թե համայնքներ, այլ բնակավայրեր։ Եվ այդ բնակավայրերում եղած եւ շատ տնտեսարարական արժեքները եւ այն այլ արժեքներ, որոնք շատ կարեւոր են, ասենք՝ տվյալ ազգի համար։ Միաժամանակ ընդգրկված են այն բոլոր բնակավայրերը, որոնք արդեն անհետացել են եթե հիշում եք նախորդ պատմիչները երբեմն հատկապես Ստեփանոս Սորբելյանը երբ որ նկարագրում է գյուղերը, չէ, բարձրապես նկարագրում է եւ այս ժամանակ հնարավորություն չլինելով, ասենք նկարով եւ այլն նկարել եւ ցողնել այդտեղ տեղանքը, շատ եւ շատ գյուղեր անհայտացել են եւ չեն կարողանում դրանց տեղերը իմանալ, որը շատ կարեւոր է։ Մենք որոշեցինք այնպես անել, որ նաեւ տեղագրությունները լինեն նա նկարի ձևով, որ եթե որոշ ժամանակ հետո սերունդները փորցեն այդ պատմական գյուղը գտնեն, ապա դժվարությունների չհանդիպեն։ Այստեղ ասացի, որ դերկված է յուրաքանչյուր բնակավայրի և մշակութային ժառանգության արժեքները եւ այն կարեւոր օբյեկտները կարող է դալ լինի պատմական գործարան, թանգարաններ, գրադարաններ եւ այլն եւ այլն այլ, հուշահապիւրներ, այն ամենը ինչ որ կա։ Մոտավորապես 25000-ից ավելի հուշարձաններ, ինքնուրապես աշտոնապես 20-25000 է բայց քանի որ այդ տարիների ընթացքում նորից ստեղծվեցին շահառձաները մենք դրանց դրանք էլ են նկարել եւ դրել յուրական ճուր գործ ինքնանպատակ չէ Ես նշեցի, որ միայն աշխատային ժառանգությունն է այն կարևոր փաստաթուղթը, որ ապացուցում է, որ հայ ժողովուրդը ապրել է այդ տարածաշրջանում։ Այս ամենը անելու ձեր նպատակը գլխավոր է։ Որն է դրա հիմնական նպատակը։ Հիմնական նպատակը, քանի որ ես ասացի, որ դա է այս հիմնական փաստը աշխարհին ներկայացնելու Հայաստանի աշխատային ժառանգությունը։ Այսինքն, ինչու այդ միտքը ես վերջնականապես հղացավ իմ մեջ։ Հիմա ես ձեր շատ կարևոր ըհ հաստատուկ ներկայացնեմ եւ ասեմ ինչու էր ինչու այդպես եղավ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ երբ որ հայ ժողովուրդը վերջապես հարյուրամյակներ հետո կարողացավ հետ վերադարձնել իր այն պատմական հողերի մի մասը, որոնք մենք ասում ենք 7 շրջաններ, չէ՞ եւ դա ասեմ որ մեծ հաղթանակ էր և մենք մտածեցինք, որ արդեն կարող ենք շարունակել մեր պատմական հովերը իդ բերելու պահանջը դնել ամբողջ աշխարի առաջ։ Սակայն հակառակորդները, հատկապես Թուրքիան եւ Ադրբեջանը, პარազապես зерքերը ցալած չնստեցին։ Նրանք սկսեցին ամբողջ աշխարհով մեծ մեկ հրատարակել տարբեր տեսակի ապատեգատվական գրքեր, հանրագիտարաններ, որտեղ արիշտական օրեն նրանք փորձում էին ապացուցել, որ այդ տարածքները իրենցն են։ Իսկ այդ հարագիտարանները, բոլոր այդ գրքերը, որոնք որ հրատարակվում էին, պետության Հովանու ներքո էին արվում, թե անհատներն առանձին էին անում, ինչպես էր իրենց մոտ եւ ինչպես է դա այդ քաղաքականությունը մեզ մոտ։ Ես դրան եմ ուզում անդրադառնալ, տեսեք 98 թվականին կարթում եմ թե ինչ տեղի ունեցավ երբ որ արդեն մենք հաստատվել էինք մեր յետ بەرած արցախյան արցախի ավելի ճիշտ մենք յետ بەرեցինք մեր արցախյան ելիկության որոշ հողեր, Աղա, չէ՞, ադրբեր, պատմական տարածքները, Ադրբեջանը 98 թվականին պատմաբան Ադրբեջանցի այսպես ճոճված Սաբի Սաբիրովի եւ իրենց ակադեմիայի անդամ Բուդաղ Բուդաղովի գոհնից հրատարակեց մի անհասկանալի վերնագրով գիրք ե հիստորիկ գեոգրաֆիա զապադնեի զապադնոյ ադրբեջանա այսինքն ադրբեջանի պատմական արևմտյան ադրբեջանի պատմական աշխարագրություն իրենք արևմտյան ադրբեջան համարում էին հայաստանը եւ ի՞նչ էր այդեղ ամփոփված հա իմիջայինից ես ասացի որ դա եղավ ադրբեջանի նախագահ հեյդար ալիևի հովանավորությամբ ፕրեզիդենտի մակարդակով բայց ի՞նչ էր գրված այդ հանրագիտարանում այն այդ հանրագիտարանում գրված էր այն 1003 բնակավայրերը եւ ավելին, որոնք ես հիմա գրել եմ Հայաստանի Հանրապետության հանրագիտարանում, արհեստականորեն գրել էին, զեվափոխել էին անունները ը պարսկական, թուրքական, թաթարական անուններով, անուններով, այո, եւ բան էին արել, այդտեղ արհեստական թվեր էին գրել, թե որքան թուրքեր են ապրել այդ տարածքներում։ Դա ուղղակի գիտեք ինչ երբեմն բաներ են լինում որ ասենք ապատեղեկատվություն համաշխարհային մասշտաբով որ ուղղակի մեջ չտեղավորվում մարդկային բայց նրանք կարողանում են դա անել սառնասրտորեն։ Եվ այսօր այդ հանրագիտարանը կա եւ կա ռուսերեն լեզվով եւ անգլերեն լեզվով եւ մարտի կարտում են ասենք օրինակ ասենք Ուրցաձորը, որը երբեմن կոչվել է, ասենք թե Չիմանդարա, Չիման, չէ, նրանք վերցնում են, այնտեղ գրում են, որ այսքան Թուրքիա ապրել, որը կապ չունի իհարկե Իրաքանության հետ։ Ես կասեմ, ինչու են որոշակի քանակությամբ Թուրքեր այդտեղ ապրել։ Եվ ասում են՝ ված թուրքական ցյուղ է։ Հասկանալի է։ Հիմա որըսի ես կարողանամ հակադարձել, ես գրեցի ռուսերեն Lesbob Ադրբեջանը դա արևելյան Հայաստանի մի մասն է։ Սա ոչ թե հեքիաթ է։ Սա ոչ թե պարզապես ասում եի, որովհետև ես պարզապես ուզում եմ ասել։ Ես ապացուցել եմ սկսած նախնադարից ոչ թե իմ օրերը, ոչ թե 1920 թվականը, 18-20, 23 թվականը, երբ որ ստեցվեց այդ արհեստական Ադրբեջանի պետությունը, որ այդտեղ եղել է Հայաստանը, հայկական պետությունը, մեծ հայքը, այդտեղ եղել է բուն աղվանքը որը հիմնականում եղել է հայկական իշխանության ներքո եղել է այդտեղ արցախը արցախյան մելիքությունները որը ասենք բնական է տարբեր ժամանակներում պատերազմների ժամանակ եւ նաեւ ավել են բնիկներ ովքեր ապրում էին հենց այդ տարածքում անշուշտ անշուշտ դրա մասին է հիմնականում նորից եմ ասում եղել են հայերը եւ բնակեցվել է հայերով ես հակադարձեցի ռուսերին որը պետք է տպագրվի այստեղ ադրբեջանը դա որպես արևելյան հայաստանի մի մաս ես ապացուցել եմ նորից եմ ասում բնակավայրերով Եվ դրա շարունակությունը եղավ, որ ես 2015 թվականին տպագրեցի ինվորտի Արտեմ Հակոբյանի հետ Հայաստանի Հանրապետության պատմական հանրագիտարանը, որտեղ որ ինչպես իրենք նշել են այդ բնակավայրերը, այդպես էլ ես նշեցի եւ գրեցի հաստացի տվյալներ, որոնք ուսումնասիրված են եղել, դե որտեղ որքան որ, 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 բնակչություն է եղել եւ այլն, եւ այլն եւ այլն, եւ ներկայացրեցի աշխարին։ Հիմա քանի որ սա հայերեն էր, որտեղ անգլերենը քիչ կար, փոքրիկ, ասենք, ոսպեկտի նման բաներ էր դրված, մենք որոշեցինք դրանք տպագրել ռուսերեն, թարգմանել եւ անգլերեն, ինչպես տեսնում եք, ռուսերենը եւ անգլերենը եւ ներկայացնել աշխարհին։ Այստեղ էլի նույն 1003 բնակավայրերն են Արցախ աշխարհն է, Արցախի հանրապետությունն է արևմտյան հայաստանն է կիլիկիայի իཐակավորությունն է եւ հայաստանի հարակից երկրներում եղած հայկական պատմամշակութային արժեքները որոնք ստեղծվել են դարերի ընթացքում ըndորում նաեւ հայաստանում ներկայացնում են այլ ազգերի ստեղծած մշակութային ժառանգական արժեքները իշխիին եւ ռուսականն է եւ իրանականն է որովհետեւ դրանք ել կան ժամանակին եւ որոշակի արաբական ասեն նա ցորներ կան եւ թուրքմենական ինչու՞ չէ որովհետեւ թուրքմեն թուրքսելջուկների արշավանքների ժամանակ որոշակի հուշարձաններ են թողել բայց անկեղծ ասած ես ուսումն եմ ոչեվ այլ առաջ գնալը ներկայացնել ադրբեջանի այսպես ագրեսիվ պահվածքը եւ իր պատմության վերաբերյալ եւ որը ինքը ներկայացնում է որպես սուտը ներկայացնում է որպես იროգություն Այսինքն դա ճաստորեն ապատեղեկատվությունն է ամբողջ աշխարում։ Հենց դա էի ուզում հարցնել, թե ո՞րն է Ադրբեջանի ագրեսիվ պահվածքը, որ ապատեղեկատվություն, ռոպագանդա, ինչու է այսքան գումար ծախսում դրա վրա, արդյոք դրանից նաօգուտ ունի եւ ինչու Հայաստանը մենք դա չենք անում, որտեւ իրօք դա չենք տեսնում։ Լավ, տեսեք, մի կողմից, ասենք Հայաստանը, քանի որ գրեթե հիմնականում ճանոթ են Հայաստանի պատմական հողերի տարածքներին աշխարում, չե ասենք շատ ժողովուրդներ, շատ երկրներ եւ այլ եւ այլն։ Հիմնականում ասենք միգուցե դրա կարիքը, ասենք այդքան այս ժամանակ չկար։ Բայց այսօր մեն գտնում ենք աշխարհակղակական EPC բաժանման ցանգի մեջ, որ կարող են կուլ գնել, եթե մենք չկարողանանք ապածուցել այն ինչ որ ունենք, որովհետեւ շատ ապատեղեկատվությունը ինֆորմացիոն միջոցների շատացման հետևանքով այնպիսի մեծ հեղեղ է առաջացնում, որ կարող է փոթորիկի նման սրբել տանել այդ պետության, ասենք, պատմական արժեքների մասին տեղեկությունները։ Հետաքրին այն է, երբ որ նայում ես ադրբեջանական դասագրքերը եւ կամ կայքերում տեղադրված ինձ դասագրքերից, ասենք, այդ տեղեկությունները իհենց իրենք, հենց իրենք։ Տեսեք ինչ են ասում։ որը ուղակի հասնում է абսուրդի բարձրագույն աստիճանի։ Բաներ կան, որ իհարկե ես չեմ ուզում որևէ բան ասել, մեղադրել, չգիտեմ ինչ, ես берում եմ пастер։ Եթե որևէ ադրբեջանցի, ես ինչու եմ սա ելել ադրբեջանական լեզվով։ Որպիսի ինչ չասեմ, որ ես ինչ որ տեղից ես ինքս եմ գրել։ Սա վերցրել եմ իրենց դասագրքերից եւ իրենց կայքերից։ Հիմա տեսեք Որպես ինքը իր պատմության մասին ասի շատ կարժեմ ասում։ Ինքը գրում է, որ Ադրբեջանի այսօրվա տարածքում ապրել են Արազինդա հլա պոլիոլիտ դարունդան։ Այսինքն դերևս պոլիոթի ժամանակ, պոլիոլիտի ժամանակաշրջանում ապրել են։ Դա ինքը գրում է, որ այս տարածներում բնական է Պոլիոլիթից թռնում է իրենց դասագրքում թռնում է 8-րդ դար եւ ասում է արաբները եկան եւ այստեղ բան արեցին, գրավեցին, ու՞մը գրավեցին, ինչ գրավեցին, ինչու գրավեցին, որ այդտեղ ինչ պետություն եղել քրիստոնեական, ովքեր եղեին, որքեր էին եղել այդտեղ ապրել։ Օրինակ ես ձեզ ելել էի բուն աղվանքի քարտեզը, եթե հիշում եք, չե՞։ Ձուկմի այն այդ դեպուն աղվանքը դա գնում է դեպի քուրիհուսի սային մասերը, այդպես քուրարաքսյան քաղաքակրտությունն է։ Այդ ամբողջ տարածքները հին աղվանքի լցված են հայկական աշակութային ժառանգության արժեքներով, եկեղեցիներով, նույնիսկ ոչ միջև բավականին երկար ժամանակ 40 հազարագույն աշակութային արժեքներ եկեղեցիներ են մնացել այդտեղ։ Ելքem ասում աղванքի թակավորների, իշխանների եւ այլների մասին, որոնք հիմնականում եղել են հայեր։ Թռնում է միանգամից ու չորրորդ դար եւ ասում է արաբները գրավեցին այդտեղ։ Հասկացան կարաբները։ Հետո դրանից հետո ինքը պատահաբար շարունակում է եւ գրում է, որ առաջացան, ասենք, այսպիսի մի քանի կազմակերպություններ, ասենք, ցեղային կազմակերպություններ։ Հետո միանգամից դրանից հետո գալիս է ասում է որ պարսկա իրանական պարսկական թուրքական պատերազմներ են եղել այդ տարածքներում եւ այլն եւ այլն իրենք էլ չեն նշում որ ադրբեջանը բառը իրենց պատմության մեջ երբեք չի նշվել եւ չի նշվում եւ հังկարց 18 1918-20 թվականներին հังկարցանում են որ առաջացավ ադրբեջանի սովետական սոցիալիստական հանրապետությունը ինչ եմ ուզում ասել Այսինքն իրենք ապացուցելով իրենց դասագրքերում որը այդտեղ եղել են ովքեր են եղել այդտեղ ովքեր են ապրել ասացի աղվաններն են ապրել հետագայում արաբներ են եկել բնական է երբ որ գալիս են նվաճողները շատ շատ, շատ դեպքերում շատերը մնում են ասսիլացվում են եղել են թուրք-թաթարները հիմնականում թուրքսելջուկներն են եղել եւ եղ, իրանական արշավանքների ժամանակ իրանական ֆակտորն է այդտեղ որցոն այդտեղ Եվ այս պայմաններում Ադրբեջան բարը դերբնական է իրեն կարիշտականորեն 19-20-ականին ինչպես դրայց, արեցին, չէ, ինչպես այդ անունը իրեն դրեցին, դա այդ ադրպատականն է, որը հետագայում իրեն թուրքալեզու bárբարով բար արտահայտելով ադրբադական Ադրբեջան եւ այլն եւ այլն այլ, այլ, իրեն կարողացան այդ բարը օգտագործել 20-30-ական թվականներից հետո։ Շատ լավ մանիպուլյացիա ձև է։ Աղբյուրը։ Հիմա տեսեք, ես չեմ ուզում որևէ մեկի նույնիս դժնամուն դերագնահատել։ Ես նրան չեմ դերագնահատում։ Նրանք շատ լավ կարողանում են իրենց ռեկլամել, չէ՞, սուտ օկտագորցելով։ Բայց ես берում եմ пастеլ։ Այստեղ ինձ մոտ կա 1897 թվականի ռուսական ցարական Ռուսաստանի մարտահամարը։ Անտամենը երկու թիվ եմ ձեզ ասում։ Տեսեք, ուրեմն հայերը այդ ժամանակ նախ այստեղ ապրել են այդ ժամանակ 1897 թվականին այդ տարածքում, որ հիմա ինքը Ադրբեջան է համարվում, ապրել են велиկա ռուսներ, маլա ռուսներ, բելարուսներ, լեհեր, լիտվացիներ, մոլդովաններ, ռումիններ, գերմանացիներ, հույներ, պարսիկներ, քրդեր, հրյաներ, վրացիներ, ավարներ, ադիգեցիներ, կյուրիներ, ուդիներ Հիմա ես հատուկ չնշեցի հայերին։ Այստեղ տեսեք հայերի ընդհանուր տիվը միայն Շուշի քաղաքում, որոնք որ իրենք ասում են՝ դա համարվում է Ադրբեջանի կուլտուրական, ասենք, մայրաքաղաք։ Գիտեք ինչ, կարելի ասել, եթե գոնե ունենան 1-2 հուսարձան, գոնե 1-2 շարձան։ Տեսեք, ես դիմում եմ Ադրբեջան Ժողովրդին։ Գոնե եթե դուք Շուշիում ունեք 1-2 հուսարձան, Դուք կարող եք այդ մասիկ խոսի, բայց դուք ոչինչ չունեք այդտեղ։ Հիմա ես կանհրադանամ մանրամասն շուշիի որոշակիորեն շուշիին կոնկրետ օրինակով, ուղղակի մեկ շուշի օրինակով։ Ասելով հայերի քանակը։ Տեսեք, շուշիյուն այդ ժամանակ հայերը եղել են 14420 Մարտահամարին 1897 թվականին։ Սա այն ժամանակվա համար, շուշի խաղակի համար դա բավականին մեծ տիվ է։ Որը պեսի դուք պատկերացում կազմեք, այսօր, ասենք, Վեդի նման խաղակը ունի այդքան բնակչություն կամ ասենք Արտաշատից մի քիչ κιչ է։ Ես օրինակ եմ ասում։ Եվ եստեղ ամենակարևորը, ինչու եմ ես վերում այս փաստը ցարական Ռուսաստանի։ Ցարական Ռուսաստանի մարտահամարի մեջ Ադրբեջան բառը 1897 թվականին չի օգտագործվել, չկա։ Նրանք գրում են. թաթարները շուշիում կազմել են ընդամեն 10000 մարդ։ Հասկանում եք։ Այսինքն մեն դրանցից շատ են եղել։ Ընդ որում, այդ թաթար հասկացությունների մեջ մտել են տարբեր տեսակի, ասենք, տարբեր ներողություն, տարբեր մուսուլմանական, ասենք, ազգերի հետնորդներ, որոնք մնացել են եւ ասիմիլացվել են այդտեղ։ Հիմա ես ինչուս է ասացի, իսկ Շուշիի գավառում հանրապես 73000 այդ ժամանակ միայն Շուշիի գավառում 73000 դուք պատկերացնու՞մ եք, դա ինչ տիվ է։ 73000 միայն միայն Շուշիի գավառում է եղել։ Հիմա ի՞նչ վերաբերում է Շուշին։ Նորից եմ ես ասում, եթե որևէ մեկը, ասենք, Ադրբեջանը ասում է, որ Շուշին դա ադրբեջանական մշակութային մայրաքաղաք է, իրենք ուզում են դարձնել, ընդհանրապես իրենք ունեն խորամանկություն։ Իենք ասում են, մենք ուզում ենք դարձնել Մշակութային մայրաքաղաք։ Ինչու են ասում ուզում են դարձնել, որտեվ իրենք ճունեն այդ մշակութային ժառանգության արժեքները։ Այդտեղ միայն կա Անախանի սարկածը բանը مسجدները այնտեղ Կարծեմ այդ ժամանակ այնտեղ հստակ ի՞նչ է ճամանակ, ընդեղ, գրվում, բայց կարծեմ այդ ժամանակ հինգ դրվեց مسجدների շինարարությունը, երկու-երեք مسجد կառուցվեցին, մեկը Շուշիում եւ մեկը Աղդամում, եւ Աղդամի մասին էլ հիմա կխոսեմ։ Ուրեմն դա որևէ կապ չունի ադրբեջան, ադրբեջան Ադրբեջան հասկացության հետ։ Կա այդտեղ, ասենք, հարագի ստարածներում Աղդամում օրինակ Բաթիմը ծգիտից, ելի պարսկական իրանական مسجدից, չէ, կա թուրքմենական դամբարան։ Նրանք վերցնում են, տեսեք, մենք երբ որ ներկայացնում ենք արգավանդի թուրքմենական դամբարանը, մեն գրում ենք արգավանդում կա թուրքմենական դամբարան, այսինց-այսինց թվերի, ճիշտ է։ Այսինքն թուրքմեն ժողովուրդը տեսնում է, որ մենք հարգանքով մոտենում ենք եւ աշուն։ Իսկ իրենք ինչ են անում։ Իրենք վերցնում են, գրում են Ադրբեջանի Շուշիի moskiti, Ադրբեջուշուշի ադրբեջանական moskiti կամ չգիտեմ աղդամի ադրբեջանական moskiti, moskiti կամ աղդամի ադրբեջանական moskiti կամ ասեն կալոնաները, բանայ սարկաց են կալոնաներով սիրուն հուշարձանը իրեն դրում են ադրբեջանական հուշարձան։ Իսկ դուք ես հետո էլ ունենք այն մտքին որ պատմությունը կեղծում են նրանք ովքեր չունեն պատմություն։ Ահա, ես ուզում էի դրան ան անդրադառնալ, ուղղակի միայն որոշ բաներ ասելով Շուշիի մասին։ Տեսեք, Բնական է որ Արցախը դրա մասին այդքան, ասենք, շատ են խոսել եւ փաստաբրական այնպիսի նյութեր կա որքան էլ նրան կեղծ են, որովհետեւ ես հիմա իրենց պետական ցուցակներում վերած մեջ վերում, պետ ցուցակներից վերած մեջ վերում կանը։ Տեսեք, Շուշին երբեւե չի եղել նրան ստիրապետության տակ փաստացիորեն։ Այնտեղ բնակվել են, ես ելեցի հարաբերությունը չէ, բայց ի՞նչ կատարվեց։ Եթե որ շուշին եւս ադրբեջանի հանձնվեց 18-20 թվականներին սկսեցին այդ ցորս ընդհացը 20, 20 թվականից հետո երբ որ ադրբեջանը կարուցվեց նրանք սկսեցին հայատապության ցորս ընդհացը առաջին ցորս ընդհաց եղավ 2023 թվականներին որտեղ մեծ ջարդեր նաեւ տեղի ունեցավ եւ նրանք փորձեցին վերացնել հայական թաղամասերը բայց վերջնական չհաջողվեց իսկ 1960 թվականին արդեն սովետական շրջանում Նրանք հայկական թագամասերը ընդհանրապես սկսեցին վերածնել, որը պիսի հայերը հեռանան այդտեղից։ Նրանք այդ ուղությամբ շատ լավ վարպետներ են, որպիսի դուրսանեն, ասենք հայերին այդտեղից, այնտեղից եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերվում է աղդամին, տեսեք, իրենց հուշարձաներին, ես սուղակի ուզում եմ այստեղ մի օրինակ ^{*} բերել նորից ելնելով իրենց պետական ը քառավարության կոգմից հաստատված ցուցակներում։ Գիտեք ինչ են գրում Գանձասարի մասին։ Ես հիմա մի абսուրդ բան կարդա։ Գանձասարը հայկական, ու խնդրում եմ ուշադրություն դարձրեք, Գանձասարը հայկական քրիստոնեական եկեղեցի է 13-րդ դարուն։ Եվ այնտեղ դա գրում է, որ Հասանջալալն է 1216-1238 թվականի կարուսել եւ այլն, հիմա, տեսեք, առաջին ինքը գրում է Իրենց պետական ցուցակում եւ հաստատված Ադրբեջանի герբով պետական կնիքով գրում է որ հայկական քրիստոնեական եկեղեցի է, հետո մի абսուրդ բան է գրում վերջում որ դա հիմա են ասում որ դա አልբանական province-ին վերաբերող եկեղեցի է։ Դուք պատկերացնում եք մեկ նախադասության մեջ Իրենք առաջին մասը գրում են ճիշտ, որ դա հայկական քրիստոնական եկեղեցիա։ Վերջում իրենք, ես չգիտեմ, սա անգրադիտություն է, որովհետև եթե նույնիսկ սուտ է լինի, այսպես չի կարող իրար հակասական մեկ նախադասության մեջ որս αլբանական պրովինցիայի, ասենք, բան է կենտրոնը եղել, абսուրդ է։ Այսպիսի ուրեմն բաներ կան նաև դադի վանքի վերաբերյալ, որտեղ նշվում է, որ դա քրիստոնեական եկեղեցի է, հայկական եւ այն է գրվում է, որ դա αլբանացիների հետ որևէ կապ ունի եւ այլն եւ այլն, ու աղվան աղվանների հետ կապ ունի, մորանալով, թե հիմնականում, ովքեր են դարեր շարունակ ստեղծել այդպիսի շարակության արժեքներ, բուն աղվանքում հասկանում եք դրանք პარզապես են օգտվում առիթից ցavոք սրտի վերջի իրադարձությունները ցույց տվեցին որ մենք չենք կարողացել մեր յետ delàց պատմական հողերի մշակութային արժեքները ներկայացնել աշխարին ինչու համար ինչի համար կարող եք ասել միավորված ազգերի կազմակերպությունը եւ շատ երկրների ղեկավարներ իրենք ասենք yezrakacություն են գրում որտեղ ադրբեջանական հող է, իսկ որոշ պետությունների ղեկավարներ ասում են, որ այդտեղ հայր չեն ապրել։ Շատ լավ իմանալով հանդերձ, որ այդտեղ հայր են ապրել։ Ինչի եմ ասում շատ լավ իմանալով, որովհետեւ այդ պետությունների շատ գիտնականներ, падգամավորներ, իրենց parlamenti-ների եւ այլն եւ այլն գուսակցություններ այլ, նրանք միչ են ներում, եթե ապա, ապա ապացուցում են իրենց ղեկավարներին, որ սրանք բուն հայկական հողեր են։ Եթե ես մի օրենակ բերեմ, եթե հիշում եք Զատուլինի ելույթը, ասում է, ո՞նց կարող Ադրբեջանը ասի Ղարաբաղը հայկական չի կամ հայր չեն ապրել, եթե 4-րդ դարում, 4-րդ դարից սկսած կամ երբ որ քրիստոնեությունն են ընդունել, ինչու՞ չեմ ասում 4-րդ դասից առաջ, որտեղ հեթանոսական շրջանում կարող ասեն սա ճի ա եղել հայ սա եղել այնա դղել, այնա աղան, դեմ, <s> <Ինչ> է ասենք չգիտեմ աղվան կամ չգիտեմ ի՞նչ դրանից հետո հստակ տարանջատում է քրիստոնեա հայերը ըհա ինչու եմ ça ասում եւ ինչու են այդ գիտնականները ասում որովհետեւ ի տարբերություն շատ եւ շատ ժողովուրդների հայերը իրենց մշակութային արժեքներում ստեղծել են այնպիսի նյութական արժեքներ որոնց վրա դրանք խաչքարերն են դրանք պատերի վրա գրված արձանագրություններն են չէ որոնք դարերով մնում են չեն մաքրվում պետք է կանդել ասենք թაშել այդպիսի դեպքեր կան ես հետո կանրադառնամ Եթե դրանք ապացուցում են, որ ասենք 4-րդ դարում, 6-րդ դարում ստեղծվել է այս եկեղեցին, 7-րդ դարում ստեղծվել է այս խաչքարը եւ այլ եւ այլ այս արամեներով եւ միուս բանը այն է, որ մենք ունենք յուրահատուկ ազգանուն եւ ընդհանրապես հայանուն արտահայտելու տարբեր ձևեր, որոնք յուրահատուկ են միայն, ասենք, այդ տարածքի հայ հայկական ցակումով ժողովուրդներին։ Իսկ նրանք չեն ունեցել, բայց ինչու մենք չկարողացանք ապացուցել այստեղ մեր մեղքն է ես ցավով եմ ասում երբ որ մենք իդ դերեցինք այդ տարածաշրջանները մենք պետք է կարողանանք չքննադատելով որովհետեւ ինչ եղել եղել է արդեն եղել է չքննադատելով ես ցավով եմ ասում որ մենք չկարողացանք ոչ միավորված ազգեր ներկայացնել այդ տարածքները որպես հայկական տարածքներ տեսեք ընդամենը 20 թվականի ստեղծված ադրբեջանի տարածքը չէ Ինքը ընդամենը սովետական շրջանում ստեղծված պետությունը կարողացավ ապացուցել անօրինական, որ դա իր տարածքներն է, չէ, եւստիպես տարբեր կազմակերպություններ միջազգային ընդունեն ինչ-որ եզրակացություններ, չէ, իհարկե ու իրենց, բայց մենք ունենալով այդ շրջաններում ես ես ներկայացրել եմ Արցախի քարտեզը տարբեր տեղերում ունենալով բոլոր փաստաթղթերը չկարողացանք ներկայացնել եւ չկարողացանք ապացուցել որ մենք տարածքներ չեն գրավել մենք պարզապես վերադարձրել ենք մեր արցախյան ելիկությունների մեր հայաստանի պատմական հողերը Ну ինչեւով եթե վե մենք հիմա հնարավորություն ունենանք միացնելու բուն բուն աղվանքի տարածքի մի, մի մասը, որտեղ ապրել են հայերը, ասենք, հայտակարանի հուսիսային մասը, որը գալիս է դեպի Բաքուի միջալույց, ասենք Բաքուն դուք գիտեք, որ Բաքուրիշկանի հետնորդների տարածքն է եղել եւ ընդհանրապես տարբեր ժամանակներուն այդտեղ հայերը մեծ ցավանել, չէ, սկսած տնտեսությունից եւ քաղաքականությունից եւ նավթ արդյունաբերությունը եւ մյուսները եւ մյուսները մենք ենք կարել և, զարգացրել այդ ամենը։ Ուզում եմ ասել մեր ցույլ կողմը ո՞րն է, որ ինչպես ես ձեզ ցույց տվեցի, Ադրբեջանը պետական մակարդակով, ፕրեզիդենտի մակարդակով կարողանում է կարողանում է հրադարական կրկել եւ համոզել միջազգային հանրությանը, որ դա իր տարածքներն է որը իր տարածները չէ ընդհանրել 70-80 տարի է բնագրավել է եւ հետո չենել ապրել այդպես ազգեր։ Մենք չենք կարողանում ասենք այդ տարածներում եղած հաշարժաների եւ արձանագրությունների հիմա բ라 տեսեք եկեղեցու պատին գրված է ես այսինչ իշխանս, չէ, 4-րդ դարում կառուցեցի այս եկեղեցին։ Օրինակ՝ դադի բանկինը կամ Գանձասարինը Եվ նրանք չեն կարողանում, ունենալով հաստատուղ չեն կարողանում ապացուցել, որ դա է եւ ստիպել միջազգային կազմակերպություններին, որ մեր օկտին որոշում կայացնեն։ Ես նորից եմ ասում, ոչ թե նրանք չեն դիտակցում, որ իրոք դա հայկական է, դա հայկական է, նրանք շատ լավ դիտակցում են, բայց այսօր կա քաղաքական շահ, չէ, այսօր կա մեծ քաղաքականություն։ Ես այս հսոր զարգացման արագության ընթացքում կա աշխարհակաղակական նոր տիպի վերաբաժանում։ Գիտեք դա ինչ է նոր տիպի վերաբաժանումը։ Ժողովրդական bárbarով մի բան ասեմ։ Երկուշուն կրվում են, ճամփորդի բանը հաջողվում է։ Ինքա անցնում է, չէ՞, որ ն Հիմա տեսեք, նես տերությունները արդեն իրեն չեն գնում կոնֆլիկտների։ նես տերությունները փոքր տերությունների միջև կոնֆլիկտներ են ստացում, որտեղ կան խնդիրներ։ Եվ դրանից նրանք իրեն շահ են վերցնում։ Իսկ հայկական, հայ-թուրքական այդ գործոնը, որ մենք արևմտյան Հայաստան ենք գործել եւ այլեւայլ այլ, են։ Շատ լավ կարողանում են օգտագործել նրանք, ոնոր պետք է։ Հասկանում եք։ Ի տարբերություն արևելյան Հայաստանի եւ Արցախի, որ մենք չկարողացանք այդ ժամանակ մենք շատ լավ ներկայացնել այս տարիների ընթացքում արևմտյան Հայաստանը, քանի որ ամբողջ աշխարհը գրեթե արդեն եւ դա եգերնի գորցոնից ելնելով եւ ընդհանրապես գիտի որ իրոք արդեն մտցան Հայաստանը այսօր անօրինական զավթված է ը թուրքիայի ոսմանյան կայսրության կողմից բայց դրանք հայկական հողեր են եւ այնտեղ ամ티브 անհամար մշակութային ժառանգության արժեքներ կան եւ եթե թուրքերը մոտակա 100 տարի սկսեմ ոչնչացնել ելի չեն կարող Եվ դրա համար նրանք դիւում են որոշակի խորամանկություն, որը որպես աշխարհը չմեղադրի, չնայած այդքան էլ հաշվի չեն նստում միջազգային քարտիքի հետ, նրանք վերցնում են հարևան երկրի ղեկավարներին, ասենք, ասում են, սա albanaական է, սա վրացական է, ասենք որ վերջերս այդպիսի դեպք եղա, որ անի երկրներից մեկի, եթե հիշում եք, ասում էին որ դա վրացակ, վրացներին ա, հորդորել էին որ պնդեն որ դա վրացական եկեղեցի է։ Ա, հասկանում եք այս ամենը বেরում է նրա, չէ, որ եթե կարողանումենք մենք, մենք ներկայացնել, որ մենք ունենք շահութային շարացության արժեքներ, ուրեմն կարողանում ենք ապացուցել, որ մեր հողն է։ Տեսեք, Թուրքիան արդեն քանի տարի է 15-ից հետո, երբ որ արդեն գրավեց այդ տարածները, ստեղծեց Օսմանյան կայսրություն, չէ, ոչ հաստի արաբների, ոչ, հա, ոչ Սևրի հաշտության պայմանագիրը, հաշվի չառան եւ շատ, այսպես ասած, սալուն ճեւով, Լոզանում, չէ, վերացրեցին այդ ֆակտորը եւ փորձեցին այդ հարցը սարեսնել, բայց չեն կարող։ Որովհետեւ նորից եմ ասում այսօր մենք ունենք արեմցյան Հայաստան, մենք ունենք արեմցյան Հայաստանի նկատմամբ պահանջ։ Իմիջային ուժ։ Մեզ խալներից մեկը սխալ չէ։ Ես չեմ ուզում կոպիտ եւ կատեգորիկ այսպես վերջնական միանշանակացում։ Մոտեցմանը մենք պետք է այլ կերպ մոտենանք այս հարցերին։ Տեսեք, երբ որ մենք պահանջատիրության հարց չենք դնում, չէ՞։ Դրանից օգտվում են ճշնամիները։ Իսկ Թուրքիան դարերի ընթացքում ուսումնասիրելով իր պատմությունը, նրանք մանրամասն ուսումնասիրում են մեր պատմությունը եւ հետո տեսնում են իրենք ինչ կարող են անել պատմության ընթացքում, եւ հետո տեսնում են ինչ արձագանք կտա միջազգային համայնությունը կամ պետությունները եւ դրանից ելնելով քայլեր են անում, այսպես։ 1453 թվականին երբ կոստանդինոպոլիսը բան եղավ, չէ՞, ինչու գրավեցին։ Երբ որ Մահմեդ 2-րդը եկավ պաշարելու, չէ, Կոստանդինոպոլիսը, նրանք օկնություն չընտրեցին, չէ, ասենք, եւ Իտալիայից, Վենետիկից եւ համաշխարային հանրությունից, բայց ոչ մեկ չի ցավ օկնության բացի չնչին ուժերից։ Ճիշտ է։ Երբ որ նա տեսավ, չեն գալիս օկնության, նա մտածեց, նա իրեն իրավինք վերապահեց, որ ես ուժ ունեմ եւ կարող եմ Կոստանդինոպոլիսը գրավել։ Հասկանում եք։ Եվ նա գրավեց Կոստանդինոպոլիսը։ Նա ուսումնասիրում է, չէ՞ որ ինքը քարթում է։ Էրդողանն էլ գիտի այդ մասին։ Նա երկրորդը քարթում է, որ, ահա, այնտեղ կա Սուրբ Սոֆիայի տաճար, ռոզանդական, հզորագույն քրիստոնեական խաղակերտության, հզորագույն մշակութային արժեքներից մեկը, որը քրիստոնեության պատվի սիմվոլն է։ Եվ այդ պատվի սիմվոլը չկարողացան պահեն որպես այդտպիսին։ Էրդողանը տեսնելով ի՞նչ արեց նա սկզբից մասկազբից սկսեց Կիպրոսը գրավեց միջազգային հանրությունը լռեց նա բան արեց նավերը մցրեց միջեգրական ծով հնական տարածքներ եւ սկսեց ինչ անել նաֆտեր չէ նաֆտ ողնել եւ այլն միջազգային հանրությունը ոչինչ չանեց բացի բացարձակ անիմաստ հայտարարություններից այսինքն այդ հայտարարությունները այնպեսի հայտարարություններ ոնց որ ես անեմ Թուրքան իրանում չունի մտնելու հունաստանի տարածք եւ այնտեղ նավ մังկալում։ Տեսնելով mm -hmm. այդ անպատժելիությունը նա արեց հաջորդ քայլը։ Սրանք პარզապես հենց պատահական քայլեր չեն, որ Էրդողանը քնում եւ Արավոցյան զարթունում է եւ ասում է մཚրեք նավերը այստեղ, Կիպրոս գրավեք եւ այլ եւ այլ։ Հաջորդ քայլը ինչ արեց, որpիսի տեսնի միջազգային հանրության արձագանքը եւ ասեմ ինչու դա արեց եւ ինչի էր պատրաստ նա հայտարարեց, որ Սուրբ Սոֆիայի տաճարը գտնվում է Թուրքիայի տարածքում, Թուրքիայի պետությունը ինչ ուզի կարող է անել, անկախ ամեն ինչից։ Չնայած այն բանի, որ իրենք հայտարարում են, որ իրեն կարող են պահպանել տարբեր ազգերի մշակութային ժառանգության արժեքները, եւ նա դարձրեց մսկիթ։ Շատ արագացված ճեվով։ Ինչու՞, արագացված ճեվով դարձրեց մսկիթ եւ այնտեղ կատարեց արարողություն, չէ՞ նամազ այնտեղ նամազ անցկացրեցին եւ այլ եւ այլ իհենց առողջությունը կատարեցին հիմա սпасելով որոշ ժամանակ տեսնելով որ արձագանք չկա եւ ընդհանակ առակը վորոշ դերությունների ռեկովերացնու ռեկովերներ ասում են դե գիտեք ինչ կա եթե իրս պետության մեջը մենք ոչինչ չեն կարողանալ այսինքն ինքը ինչ ուզի կարող է անել եթե այդ տարածքում գտնվող փոքրամասնությունների եւ մշակութային ժառանգության արժեքների հետ հասկանում եք ընդ որում փորձում նա եդ, էր նաև արևմտյան հայաստանի հուշարձաների հետ նման բաներ անել, բայց չի կարող, որովհետև դա մի քիչ ուրիշ արձագանք եղավ եւ հիմա այլ կերպ է մոտենում ոչնչացնելու մշակութային ժառանգության մեր արժեքները։ Ինչու սա արեց։ Եթե որևէ մեկը ասի, որ սրանք կապած իր հետ չեն, դա քաղաքական անհերապեսություն է։ Դրանից հետո որոշ ժամանակ հետո Ադրբեջանի հետ համատեղ ինքը սկսեց զորավարշություններ անցկացնել, եթե հիշում եք, Նախճեվանի տարածքում եւ այլն, եւ այլն, եւ այլն, ճիշտ է։ Հանդես եկան հայտարարություններով։ Եվ այդ հայտարարություններից հետո առանց սպասելու ուխտադրուժ հարձակվեցին Արցախի վրա, ճիշտ է։ Երբ որ Ադրբեջանն ու Թուրքիան տեսնում են, որ իրանք ոչ չաշվում են իրենց գրաված տարածքների միջակայքային առժեքները, և եթե դիմացինը չի կարող աջակցանվել եւ միջազգային հանրությունը լռում է ուրեմն կարող են իրենք անել։ Ուրեմն իրենց կարելի է եւ իրենք դա արեցին։ Հասկանում եք։ Եվ դրա համար մենք կանգնանք շատ ող ողբերգական ող փաստի առաջ։ Սա այդ հարցերից այդ հարցերից մեկն է։ Բայց եւ այնպես նորիցեմ ասում մենք պետք է հիմա, հա, ինչ պետք է անենք մենք հիմա։ Ինչ պետք է անենք։ Մենք հիմա, մենք հիմա պետք է կարողանանք ապացուցել հենվելով մեր մշակութային ժառանգության, մեր արժանագրությունների վրա, մեր խաչկարի թվագրությունների վրա, մեր ճարտարապետության վրա ապացուցել աշխարին, որ դրանք մեր հուշարձաններն են, մեր հողերն են եւ այլն, եւ այլն։ Եվ կարողանանք արդեն մեր պահանջատիրական հարցերը դնել ամբողջ աշխարի առաջ։ Այսօր իրավիճակն այնպեսին է, որ մեր օկտին չէ մեղմ ասած որովհետեւ եկանք հասանք մի այնպիսի իրավիճակի որ իրոք մենք բավականին եւ քաղաքական եւ տնտեսական եւ միջազգային հարաբերությունների իմաստով գտնվում ենք շատ ոչ բարեհաջող իրավիճակում բայց գիտեք ինչ ես երբեւե դեմ եմ ելել քննադատությանը եթե այդ քննադատողը չունի առաջարկ կոնկրետ առաջարկ, որը կարող է իրագործվել։ Չքննադատելով ընդհանրապես որևէ բան, ինչ եղել է, ինչ եղա, ո՞նց կործրեցինք, ինչպես կործրեցինք, ո՞վ էր մեղավոր, ո՞վ չէր մեղավոր, չէ մեղավոր, հասկանում եք, մենք պետք է կարողանանք մի բան կանգ առնել։ Եթե մենք չկարողացանք կանգ առնել, աշխարհակաղակական բաժանումը հիմա շարունակվում է ավելի ագրեսիվ ձևով հոսքը վերաբերվում է միջերկրական ծով, մերձավոր Արևելքին եւ Կովկասին հիմնականում որը դեր դրանք դարեր ի վեր սկսած դեր եւս առաջին դարից եւ ավելին մեր թվարկությունից առաջ դեր եւս այդ տարածքներ եղել են շատ կարեւոր խաչմերուկներ աշխարհը իրար կապելու հասկանում եք եւ տնտեսական իմաստով եւ քաղաքական իմաստով հիմա եթե մենք չկարողացանք կան գառնել մենք կարող ենք իրոք կուլ գնալ այդ, այդ աշխարակհավական բաժանմանը 2018 թվականին երբ որ դեպքերը եղան իշխանապողության, չէ, քաղաքական պողության, ոնց գուզեք դասեք, դա ուրեմն ես ելույթ ունեցա եւ իմ ելույթներից մեկում ինձ հարց տվեցին, ես կարող եմ ասել ով է ինձ հարց տվել, դա Բախտամյաններ, իր ճակերտներ հավorthաշարի մեջ։ Ինձ ասաց, ինչի՞ց եք վախենում։ Ես ասացի, գիտե՞ք լինելով պատմաբան գրելով 11 հատորանոց հանրագիտարան ցանոթ լինելով ամբողջ հայկական պատմությանը ես մեր հայր ճակատագրի համար եմ ախելնում ասացինքու ասացի տեսեք մենք գտնում ենք աշխարհակաղակական բաժանման մեջ դեռ այն ժամանակ այն արդ ժամանակ արդեն մենք ունեինք երաստ տարածքներ, չէ՞, Արցախի գործուն և կար վտանգ։ Ես ասացի մենք գտնվում ենք աշխարհակաղակական բաժանման մեջ մենք պետք է խիստ ուշադրություն դարձնեն մեր գործողությունների վրա, մեր ներքին եւ արտաքին քաղաքականության վրա, մեր ժողովրդի միասնության վրա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ այս ելույթը ես բարերարաբար ելու ելու կրկնում եի, կրկնում եի, կրկնում, կրկնում եի այսպես հրացնում եի քաղաքական գործիչներին, աշումեի, բացատրում եի, բայց եւ այնպես եղավ այն ինչ որ եղավ։ Այսինքն այն ժամանակ դեռ զուգահեռացնում էինք եւ ոլորներն էլ շատ շատերը գիտեն որ կարող է մենք փաստի առաջ մի օր կաննեն, չէ՞։ Այստեղ այնքան մեր ֆակտորը չի, մեր գործոնը չի, ինչքան մեծ քաղաքականության գործոնն է այս պատերազմը։ Հիմա տեսեք, ասում են պետք է կան գառնենք, ի՞նչ է սա նշանակում։ Եթե մենք հիմա ինչ որ տեղի է ունենում, այսպես շարունակենք, չէ՞, շատ շուտով մենք կաննենք ավելի մեծ ողբերգության առաջ և ինչ պետք է անենք մենք որpիսի խուսափենք դրանից և նպաստենք մեր պետականության պահպանմանը և հայ ժողովրդի գոյա պահպանմանը։ Մշակութային առումով ես ասացի։ Մենք այսօր պետք է կարողանանք պատրաստել փաստաթղթեր եւ ուղարկել ծեցել դրներ ուղարկել որ այդ տարածքները ոչ թե ադրբեջանական էին, այլ հայկական տարածքներ էին, որովհետեւ այդտեղ կան 4-րդ դարի, 5-րդ դարի, 6-րդ դարի արձանագրություններ, հշարձաններ, ինչի մասին է խոսքը եւ պետք է հստակ ճեւով ձեվակերպենք, հստակ ճեւով, եթե այդպես եղել, բացի 20-30-ական թվականներից հետո կամ շուշիում 30-ականերից հետո 20-ականերից 40 40 -ակաների, 40 40-ականերից 50-ականերից 40 60-ականից հետո բացի այդ գերեզմաններից որոնց վրա հարաբերեմ այն իրենք գրել այն ժամանակ որ բացի այդ մի քանի գերեզմաններից որոնք տասնյակ տարիների պատմություն ունեն նրանք ոչինչ չունեն եթե ուզանան չեն կարող Նրանք չեն կարող պարսկական մսվիտը ասեմ, որ դա ադրբեջանցիներն են կառուցել։ Դա բացառվում է պրակտիկորեն, որտեղ Ադրբեջանը, Պարսկաստանը, արդեն Իրանը ինքը այդ կներգայացնի, գիտեք ինչ կա։ Հա մեր կառուցած մսկիտն է դուք իրավունք ունեք ասել որ սա ադրբեջանական ադրբեջանցիների կողմից կառուցված մսկիտ է այսինքն մենք պետք է կարողանանք օգտագործելով մեր մշակութային ժառանգության ֆակտորը գործոնը աշխարհին ներկայացնել մենք չպետք է լռեն այս տարածքների դակ հաշթաղն է աշկերանն է աղդամն է եւ այլն յստեղերը բոլորը պետք է ապացուցենք ոչ թե btnUnաղվանք պետք է ազմենք պետք է ստեղծեն ինստիտուտներ լաբորատորիաներ եւ դրան կազմենք Ինչպես ես արել անգլերեն, ռուսերեն լեզուներով եւ տանել პარզապես նվիրել։ Ոչ թե այդ փողը է խնայել ինչ որ բանի, պետք չէ այդ փողը խնայել։ Դուք տեսա՞ք թե ինչ է արել ալիևը։ Տեսա՞ք։ Հասկանում եք, իր ժողովրդի կողմից բնական է ինքը կարժանանա գովեստի, չէ՞, հարգանքի, չէ՞, որովհետեւ իր հրամանով 98 թվականին ստեղծվել է մի դիրք, որը ապատեղեկատվության պատասխանമേ որ Հայաստանի գովերը հայկական չէ աբսուրդ հասկանում եք ինչպես ասացի ադրբեջանը իր աշխատային ժառանգությունը համաշխարային այսպես ասած աշխատային ժառանգությունը ապա տեղեկատվության եւ սուտ տեղեկատվության միջոցով կարողանում է աշխարին ներկայացնել եւ ներկայացնել ፕրեզիդենտի մակարդակով եւ ասացի որ ፕրեզիդենտի հովանավորությամբ տպագրվում են այնպիսի հանրագիտարաններ եւ գրքեր որոնք հիպոթե ներկայացնում են հայկական պատմական տարածքները որպես ադրբեջանական եւ մենք որ ասացինք դրան հակառակ փորձում ենք փորձել ենք հրատարակել Հայաստանի Հանրապետություն հանրագիտարանը ասացի որ այնտեղ բոլոր բնակավայրերն են բնակավայրերն արձ, են Արցախի հանրապետությունը արևմտյան Հայաստանը եւ հայաստանի հարակի շրջանների մշակութային ժառանգության արժեքները բայց այստեղ մի փոքր ցավալի փաստ կա որը մեզmost դա կարծես թե դա դարձել է սովորույթ կամ իգիտեմ սովորական երևույթ Այս ցկի գրկեր պետք է տպագրվեն պետական մակարդակով, պետության պատվերով եւ ներկայացվեն ամբողջ աշխարհին պետական միջոցներով պետականորեն։ Սակայն տարիներ շարունակ 30-40 տարի է ես աշխատում եմ այս գրկերի վրա, տարիներ շարունակ չեն կարողանում այնպես անել, որ պետությունը կարողանա այս հարցերը լուծել, ինչպես ասենք Ադրբեջանն է անում կամ Թուրքիան է անում։ Եվ մենք ստիպված դիմում ենք բնական է այս կամ այն բարեգործական կազմակերպություններին կամ հանատներին։ Կոնկրետ երբ որ պետությունը չկարողացավ տպագրել սա, ես դիմեցի Արթուր Ասադրյան բարեգործական հիմնադրամին՝ միգուցե լսած կննեք, եթե մանրամասն ներկայացրեցի, որ պետք է Հայաստանի մշակույթը, Արցախի մշակույթը, Հայոց մտան Հայաստան եւ եւ ներկայացնենք ամբողջ աշխարին եւ պետք է այս ամրագիտարանը թարգմանվի եւ բարժանվի աշխարի խշրագույն գրադարաններին, համալսարաններին, ուսումնական հաստատություններին, թանգարաններին, պետական ղեկավարներին, parlamentներին, բոլորին, որտписи նրանք հստակ ամբողջական անգլերեն եւ ռուսերեն լեզվով ունենան ազգային այս մշակութային ժառանգության արժեքները արցախի տերitorիան եւ այլ եւ այլն այսինքն պետք է իրեն ձերքին ունենան այնպիսի փաստաթուղթ անհերքելի այս ա, այս գրքով հանդերձ որ նրանք խոսելու ժամանակ ունենան որևէ բան ասենք նայելու եւ ասելու Հասկանում եք այսօր միայն ինտերնետն է որ այսօր կամ վաղը կա, կա, չկա։ Սա է հարցը։ Եվ նորից եմ ասում եւ անկեղծ ասած ուզում եմ հիմա պատրաստում ենք արդեն թարգմանությունները վերջացրած են իմիջայլուց Պետերբուրգի Մոսկվայի եւ Հայաստանի մասնակիցների միջոցով է արված եւ հիմա պատրաստում ենք տպագրելու այս գրքերը եւ ես ուզում եմ ինք շնորհակալությունը առանձնատուկ ասել Արտուր Ասադյան բարեգործական հիմնադրամին։ Իսկ ես իհսացնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում են անվտանգության եւ կոնֆլիկտոլոգիա Եվրոպական ակադեմիա եւ Փաստավավերագրության միջազգային ակադեմիայի նախագահ Հայաստանի հարաբեությունում ՓՎՄԱ եւ ԵԱԿ իսկական անդամ պատվավոր դոկտոր պրոֆեսոր Հայաստանի հարաբեություն պատմական հարագիտանի ղեկինակ եւ գլխավոր խմբագիր Սամվել Հակոբյանի հետ։ Կհանդիպենք